Սենյակից ԱԱԾ-ը 4 աշխատակիցներ կարելի է ասել առևանգել են երկիր մեդիայի գլխավոր խմբագիր Բակրատ Եսայանին, առևանգել են 2020 թվականի նոյեմբերի 9-ի, հա, իբր ազատություն ռադիոկայանում գործելու համար, երբ որ բոլոր փաստերը կան, որ Բակրատը այդ պահին ընդհանրապես շենքից ներս չի մտել եւ մտել է դուրս եւ մեկ այլ քրեական գործի շրջանակներում եւ ժամը 4-ին հիշեցնեմ, որ Վերաքնիչ դատարանում Արմեն Գրիգորյանի կինո հայրենիքի հարևանությամբ Արմեն Գրիգորյանի դատավարությունն է, եթե մենք այսպես, հա, Նիկոլը հատ-հատ տանելու է բոլոր, եթե մենք ում որ տանում են, թողնենք միայնակ, հա, կամ ասենք դելա ոչինչ, երկու ամիս կամ մի տարի կնստի դուրս կգա, այսպես մենք ոչինչի չենք հասնի, հասկանում եք, այսօր տարան Արմենին, Բակրատին, վաղը տանելու են ձեզ, մյուս օրը տանելու են ինձ, որովհետև Նիկոլի թիվ 1 թշնամին ինտելեկտն է, ես ասել եմ եւ ասում եմ, Նիկոլի թիվ 1 թշնամին ինտելեկտն է, Նիկոլի թիվ 1 թշնամին մտածող մարդն է, Նիկոլին պետք է անկիրթ զանգված, որին ինքը մանիպուլացնի, երեք վերեմ օրինակ, շուկայում 17 տարեկան երիտասարդ ինձ ասում է, ես չեմ գալի հրապարակ, որովհետև ինձ 30 տարի թալանել են, ասեմ, տղա ջան, դու քանի տարեկան ես, ասում է 17, ասում է, բա քեզ 30 տարի ո՞նց էին թալանել, ուսեն զարմացած նայում է հայացքից, ես հասկանում եմ, այո, հա, ես հասկանում եմ, որ Նիկոլը լիարժեքորեն տիրապետում է մանիպուլատիվ այդ տրուկներին, ես հասկանում եմ, բայց սթափվեք ժողովուրդ, կողմ դրեք այդ ձեր համակրանքները, հակագրանքները, մի կողմ դրեք, այստեղ իշխանության հարց չի որոշվում, այստեղ որոշվում է, թուրքը գալու է, առանց ոնց որ Ալիևը ասեց, ես Երևան տանկերով չեմ մտնելու, ես Երևան մտնելու եմ քայլերով, եւ եթե ուզում եք մի օր էլ մենք զարթնենք ու տեսնանք Ալիևին ու Մեհրիբանին Երևանի կենտրոնում առանց տանկերի պարզապես քայլերով մնալ, մտած շարունակեք, իհարկե, ուրեմն այդ 13-15 տեղանոց թիվ 1 բորտում, հա, այդ թիվ 1 բորտը, չգիտեմ, նախկինում 13 տեղանոց էր այդ թիվ 1 բորտը, նախկին երկու նախագահների ժամանակ 13 տեղանոց էր, հիմա թող մաքսիմում լինի 20 տեղանոց, այդ 20 տեղանոց թիվ 1 բորտում դուք տեղ չեք ունենալու, Նիկոլը ձեզ թողնելու է այստեղ թուրքի հետ դեմ հանդիման, ու էլի մենք ենք ձեզ պաշտպանելու թուրքից, ես եմ պաշտպանելու, Տիկին Թովմասյանն է պաշտպանելու, Աշոտն է պաշտպանելու, ուշքի եկեք, նրանք, ովքեր ասում եք, ես չեմ ուզում Նիկոլին, բայց ինձ մի հատ ուրիշ փրկիչ տվեք, կուրքեր մեզ պետք չեն, մեր երկիրը կործանման տարել են կուրքերը, ես սա դիմում եմ նաև ընդդիմադիր տարբեր լիդերների, մի հավաքեք ձեր շուրջ կրապաշտների, մեր երկիրը կործանել է կրապաշտությունը, ունեցեք համարձակություն լսելու ադեկվատ քննադատություն եւ ադեկվատ քննադատողների ձեզ թշնամի մի սարքեք, մենք այսօր մի թշնամի ունենք, դա Նիկոլականությունն է, որը կործանում է այս երկիրը, ուստի զարթնեք, խնդրում եմ ձեզ, ինձ ոչինչ պետք չի, ես ինքնաբավ մարդ եմ, ես ոչ այն, որ մեկ-մեկ ես պոակները գրում են, պաշտոն ես ուզում կամ չես, ոչ իման չեմ ուզում, ես ամեն ինչ ունեցել եմ, ի տարբերություն ձեզ, ես ունեցել եմ ամենաբարձրագույն պաշտոնները, ես հիմա ուզում եմ ունենալ հայրենիք, եւ ուզում եմ, որ դուք էլ դա ուզենաք, եւ մենք պատրաստ ենք կանգնել ձեր կողքին հայրենիքը պաշտպանելու համար, մենք կանգնենք առաջնագծում, դուք եղեք մեր թիկունքում, բայց եղեք։